Արա բար չափայտ մեր Հայաստանի Հանրապետության պետությունը որևէ արմա լազնյանի համար որևէ մի բան ունի անելու թե չունի անելու եթե չունի անելու դիմեմ ձեզ եթե ունի անելու ապա երբ 67 օր անցել է լավ դեմիս պատերազմական երկիր էին պատերազմում ենք այդ պատերազմական շղթա անցան շրջան լավ այդ ինչքան է տևում մեր երկրը ցավենա որ ընդհանրապես չի տևում նայեք Խոսում եք մեր վազգզելու մասին, հա առաջորդանից ասում եմ, պետություն, եթե ուզում ես օգնել, ամենապրիմիտիվ բանը, որ դու անվճար կարաս, բարձ բուն իմաստով անվճար անես, իր համալսարանի 3-րդից 5-րդ կուրսի իրավաբան ուսանողներին, որպես պրակտիկ փորձ, իրանց համար շատ հարուստ փորձ կլիներ, գային միանային ամեն մեկից մի ընտանիքի 140-ը հիվանդ ունենք, վիրավոր ունենք, որից երևի 70 հոգին է Երևանում, այսինքն 70 ուսանող գիտակցային մեր հետ որ մեր փոխարեն վազդեցան եւ այդ երեխեքը հարուստ փորձ ձեռք կբերին իրավագիտության մեջ նման հարցերում եւ ես երեխուս չէի թողել Երևանի հիվանդանոց ու վազդեցեի թեգուս փարքաստու համոզված եմ որ Երևանում նայում են քննիներ չունեն որ չմտածեն նրա մասին բայց լավ նարինեն չլիներ Ռումենի մեր ինչ էր անելու կամ Էրիկը Թալիշից ծնողը ո՞նց է վազդեցել այս շրջանառության մեջ կամ այդքան շրջապատ հարազատները չլինեին եւ միջև իմ արմանը դրստե կլիներ Լավ։ Լավ, հարցը արմանը չէ՞ էլի։ Ընդհանուր մեր զինվորներն որոնն են, էլի հայրենիքի պաշտպաններ, էլի։ Չենք անցնալու։ 18-ից 20 տարեկան մաթրաշ երեխան ես որ գնում տենում էի միցի, մտածում եմ, ես գիտեմ որ պաշտպանելու են։ Հենց միշտ էլ ասել եմ, ազգիտական սերը մեր ազգը միշտ էլ հերոսներ տալիս է, որ մեզ դժբախտությունը դայա, որ մենք միշտ էլ հերոսներ ունենում ենք։ Բայց նայում են նրանց պստիկության ու կասկածում են ինչ որտեղ կասկածել են։ Բայց նայեք արեցի 18-ից 20 տարեկան արես։ Լավ, դու որպես պետության հիմքեր դրե հպարտանում եք որպես մեր պետությունը։ Իզնից շատ ոչ մեկ թող չհպարտանա մեր պետությունը։ Բայց ինչ եք անում, ինչ եք մտածում։ Ախր որ մտածեք, լիքը լուծումներ կգտնեմ։ Բարձ բուն իմաստով անվճար։ Եթե ես ասում եմ պետական բյուջեն փող չկա, հետո ինձ հարցնեն, ասեմ փողի տեղը որտեղ է, հերթով ասեմ։ Այդ որ մեկը չգիտի փողերը որտեղ։ Այդ ոնց չեն կարում հասկանանք, եթե դու կարում ես մեկին ասեք 5 միլիոն դոլար փոխանցի Հայաստանի սպառազինության համար, դա դու չես կարում ասեք, լավ, 5 միլիոն 100 հազարն է փոխանցի Արմանի Ղուրբան։ Էմիսին 5 միլիոն 100-ը դու փոխանցի Ռուբենի Ղուրբան։ Եթե նա 5 միլիոն տալու է սուսփուս, գաշվից քերելով հանելու է 5 միլիոնը դա, այն 100 հազարն է դա, էլի։ Հացարվում է որ չտա։ Համասն բաներ կա, որոնք որ ընդհանրապես ֆինանսական որևէ բանի հետ կապ չունեն, հա, երբ ասեմ տեսնա ոնց են նախարարներ, վարչության պետեր, պատգամավորներ իրոքից ամբողջ ուժն ու էներգիան ներդրել են, որ օգնեն ու համակարգը այնպես է ձևավորված, որ միանգ էլ խեղճնեն իրան։ Մենակ կարում ես շնորհակալ լինես ու սարսափում ես, լավ, ես հզոր ազգը, գերհզոր ազգը, հզոր ապագա ունեցող ազգը, այնինչ որ մի բարոյական իրավունքով այս վիճակի մեջ, ինչ ենք այս վիճակի մեջ։